Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը ներկայացնում է Լևոն Մութաֆյան Առնետները Յուրաքանչյուր հոգևորական վստահ որ հավատի զորությամբ կխախտահարի յուրաքանչյուր չարիք Բեմադրությունը Լյուդվիգ Հարությունյանի Շատ դժվար է մարդաս բանտարնում Ամեն անգամ, երբ ձերքերը սարի մոտվում են ու հասկանում եմ, որ մարդ եմ սպանել, անմիջապես իրականությունից կտրվում եմ ու սկսում եմ ամբողջ մարմնով տողալ։ Նոյեմբերի 17-ին, ժամը 18-ին